Հարգելի հայրենակիցներ, սեպտեմբեր 26-ն է, 2024 թվական, Նուրբ օրգանական քիմիայի մի աշխատակից մի խումբ գիտնականներ այս պահին գտնվում են գլխավոր դատախազության շենքի դիմաց պահանջով, որ ապօրինաբար իրականացվող շինարարությունը կասեցվի և Գիտությունների ազգային ակադեմիայի կից Նուրբ օրգանական քիմիայի ինստիտուտի աշխատանքները չխաթարվեն, չխանգարվեն։ Գլխավոր դատախազությունը ֆիքսելով, որ հողի հատկացումը ապօրինաբար է իրականացվել, փոխանակ դիմելու տեղական ինքնակառավարման մարմնին, այսինքն պատկան մարմնին, միանգամից դիմել է դատարան։ Դատարանը հետ է ուղարկել հայցը, որպեսզի պատկան մարմնին ուղարկվի, ժամանակ շահեն։ Այդ ընթացքում Նուրբ օրգանական քիմիայի ինստիտուտում գտնվող թանկարժեք սարքավորումները վնասվում են հորատման աշխատանքների իրականացման հետևանքով։ Անկեղծ ասած, սիրելի հայրենակիցներ, այսքան գիտնականներ փողոցում ողոքի ակցիայի մասնակից տեսնելը շատ մտահոգիչ է։ Կարծում եմ, որևէ մեկին չէր հաջողվի այսքան գիտնականի դուրս հանել փողոց աշխատանքի ժամին, փոխանակ գիտնականները զբաղվեն գիտությամբ, այս պահին փորձում են իրենց իրավունքները, իրենց աշխատանքային իրավունքները և մեր բոլորի շահերը պաշտպանել այստեղ։ Տեղեկացնեմ նաև, որ Երևանի ավականում այր Հայաստան խմբակցության ավականու անդամներն են այստեղ և նրանց ուղեկցությամբ Նուրբ օրգանական քիմիայի ինստիտուտի աշխատակիցները այս պահին գտնվում են գլխավոր դատախազության շենքի մոտ։ Հետագայի ընթացքի մասին ներկայացնենք առավել մանրամասն, քիչ ավելի ուշ։ Նաև ուզում եմ հավելել, որ Հայաստանի Հանրապետությունում բոլորի կյանքը կախված է, առողջությունը կախված է այս գիտնականների աշխատանքի արդյունավետությունից։ Եվ երբ որ գիտնականները գտնվում են փողոցում աշխատանքային ժամի ընթացքում, այսինքն ոչ իրենց աշխատավայրում, սա պետության ամոցնու խարանն է։ Thank you.